Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքի հետ զբոսաշրջային հնարավորություններն է քննարկում նաև Հայաստանը։ Պետերբուրգում գտնվող Երևանի քաղաքապետարանի պատվիրակությունը, որի կազմում ընդգրկված էին տուրիզմի ոլորտի մասնագետներ, քննարկել են մարզի բնակիչներին դեպի Հայաստան գրավելու հնարավորությունները, ներկայացնում է Գոհար Մարտիրոսյանը։ Հայոցողի բարիքներն ու արևը որպես զբոսաշրջիկների գրավման միջոց։ Հեռանկարային է, ասում են Սանկտ-Պետերբուրգից զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչները։ Հոկտեմբերի 26-ին Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքի կառավարության շենքում կայացել է Սանկտ-Պետերբուրգի ու Երևանի միջև զբոսաշրջության ոլորտում համագործակցության թեմայով «Կլոր-սեղան»։ Սմոլնիում հավաքվել էին տուրիստական ընկերությունների ներկայացուցիչներ Երևանից և Պետերբուրգից։ Հայկական տուրօպերատորները Պետերբուրգ էին ժամանել Երևանի քաղաքապետարանի պատվիրակության կազմում, որի անդամներն, ինչպես նաև Սանկտ-Պետերբուրգի կառավարության ներդրումների և ռազմավարական ծրագրերի կոմիտեի, տուրիզմի վարչության ու արտաքին կապերի կոմիտեի ներկայացուցիչները հետևում էին քննարկմանը։ Երևանի և Սանկտ-Պետերբուրգի համագործակցության համատեքստում զբոսաշրջության ոլորտը բավականին կարևոր նշանակություն ունի և առանձին տողում այն նախատեսված է այս համագործակցության ուղղությունը Երևանի և Սանկտ-Պետերբուրգի միջև 2011-2014 թվականների համագործակցության ծրագրում։ Սանկտ-Պետերբուրգից, ինչպես նաև հարևան քաղաքներից ու Լենինգրադի մարզից արտագնա տուրիզմի տարեկան ցուցանիշը կազմում է 4 միլիոն մարդ։ Սանկտ-Պետերբուրգում Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչության ղեկավար Արմեն Կարապետյանը վստահ է, որ Պետերբուրգցի զբոսաշրջիկն այսօր նոր ուղություններ է փնտրում։ Գոնե եթե մենք 4 միլիոնից, եթե գոնե 5% էլ կարողանանք գրենք Հայաստան 200,000 տուրիստ, եթե Սանկտ-Պետերբուրգից մտնի Հայաստան, ես համոզված եմ, որ դա շատ մեծ ու շատ լավ արդյունք կլինի։ Ռուսական շուկայի կարևորությունն ընդգծում են նաև զբոսաշրջային բիզնեսի ներկայացուցիչները։ Ռուսաստանը մեզ ամենամոտիկ հարևանն է։ Ռուսաստանի ոնց որ մենտալիտետը մենք շատ ծանոթ ենք, շատ մոտիկ ամես ու մենք գիտենք ինչա պետք այս տուրիստին, որպեսի մենք գրավենք իրան, որպեսի ցույց տանք Հայաստանը։ Ռուսական կողմն իր հերթին թվարկում է Հայաստանի այն գրավչությունները, որոնք կարող են պոտենցիալ հետաքրքրություն ներկայացնել Պետերբուրգցի զբոսաշրջիկի համար։ Հայաստանը կարող է գրավել իր բազմազանությամբ, քանզի ունակ է առաջարկելու ինչպես ինտելեկտուալ տուրիզմ, ունենալով պատմական հետաքրքրություն ներկայացնող վայրեր, այնպես էլ ասենք գաստրոնոմիական տուրեր, որովհետև դուք ունեք բացառիկ որակյալ միրգ և բանջարեղեն, որից զրկված են Պետերբուրգի բնակիչները հյուսիսում բնակվելու պատճառով։ Հյուսիսի բնակչի համար պակաս կարևոր չէ նաև արևոտ օրերի քանակը։ Հանդիպման ընթացքում կողմերը միմյանց ներկայացրեցին Երևանի և Սանկտ-Պետերբուրգի տուրիստական ներուժը, իսկ իշխանության ներկայացուցիչները պատրաստակամություն հայտնեցին աջակցելու համագործակցության կայացմանն ու զարգացմանը։ Գոհար Մարտիրոսյան, Երկիրն Այսօր, Սանկտ-Պետերբուրգ, Ռուսաստան։